քվեարկությունից հետո վարման կարգով կարող եք ելույթ ունենալ, այսինքն վարման կարգով ասել այն, ինչ գտնում եք ճիշտ։ Հարգելի գործընկերներ, ընդմիջումը ավարտվեց, անցնում ենք քվեարկության։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ, լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Հարգելի գործընկերներ, որոշումն ընդունված է կողմ 92, ավելացնեմ, որ մեր գործընկեր Բաբկեն Թունյանը, որը գտնվում է գործուղման, նույնպես ծրար է թողել, որտեղ տեղեկացրել է, որ կողմ է նախագծին, այսինքն 92 կողմ, վարման կարգով Միքայել Մելքումյան, ընտրեմ։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, մեր խմբակցությունը եւ առաջին ընթերցման եւ երկրորդի դեպքում տեսակ, որ կողմ է քվեարկում, իհարկե հնչեցված մտահոգությունը համարում ենք, որ տեղին է եւ այդ կապակցությամբ հատկապես խոսքը վերաբերում է 183 խոշոր ընկերություններին, որոնք 40 միլիոն դրամից ավելի պետք է, ուրեմն դեբետներ, միլիոնից ավելի դեբետներ ստանան։ Այս առումով մեր խմբակցությունը, Բարգավաճ Հայաստան խմբակցությունը հետևողականորեն պահանջելու է իր խորհրդարանական վերահսկողության շրջանակներում, որպեսզի պետեկամուտների կոմիտեի կողմից իրականացվող ստուգումների եւ ուսումնասիրությունների արդյունքում այդ բոլոր տվյալները կլինի փակ կամ այն մասով, որ բաց է, եթե փակ է, ստանանք մենք եւ մեր ուրեմն գործող գործիքակազմի շրջանակներում մենք ունենանք որոշակի տվյալներ, որպեսզի այդ գումարները հասնեն ճիշտ հասիապերերին, այնտեղ որտեղ կլինեն բնականաբար քրեական գործեր եւ կասեցումներ, նրանք պետք է միջև պարզեցումները որևէ բան չստանան, այսքանը։ Շնորհակալություն, վարման կարգով Էդմոն Մարուկյան, խնդրեմ։ Շնորհակալություն, մենք 20 րոպեների ընթացքում կարողացանք հասցնել գալ հետեւյալ համաձայնությանը, առայն որ նախ չի կարող խորհրդանից լինել գաղտնի ցանկ, որով որ համապատասխան ընկերություններին տրվում է գումար։ Խորհրդարանը գումարը տվողն է, չի կարող խորհրդանը չիմանալով կուրին տալ գումար, բայց մեր պահանջներին ի պատասխան ասվելա, որ սա արկային գաղտնիք է, պատգամավորները հուշ գաղտնի տեղեկատվություն ստանալու իրավունք ունեն եւ մենք հետեւական ենք որ նախ ցանկը ստանանք, սա մեկ։ Երկրորդը, պետքի ղեկավարին կհրավիրենք մեր խմբակցությունն այս ես հարցը քննարկելու, եւ երրորդը, որ պեկի ներկայացուցիչը երաշխավորեց, որ նաև այս օրենքով սահմանված կարգով 40 միլիոն դրամից բարձր այն ընկերությունները, որոնք պետք է վերադարձը գումարը ստանան, պետք է անցնեն համապատասխան ուսումնասիրության, որի շրջանակներում նաև կարող են լինել պատասխանատվության ենթարկելու հնարավորություններ։ Այս առումով ես կարծում եմ, որ այն ընկերությունները, որոնք արտոնյալ պայմաններում ժամանակին մոնոպոլ դիրքեր ունեցել կամ այլ դիրքեր ունեցել, որով որ այս գումարները գոյացրել են, նրանք այս գումարները չպետք է ստանան։ Խոսքը գնում է նաև այն մարդկանց մասին, ովքեր քրեական հետապնդման են ենթարկվում հենց հիմա։